Խաղի մասին ի սկզբանե գիտենք, որ թիմի մոտ ցանրություն կլինի, քանի որ սա ամիսի 5 օրվա մեջ մեր 8-րդ հանդիպումն էր ու հիմնականում մեր ռոտացիան աշխատեց երկրորդ խաղակեսին, առաջ խաղակեսին տղաների մոտ այդ օգնությունը երևաց, բայց սա ֆուտբոլ է ու հաշվառելով մեր ֆուտբոլիստների տարիքն էլ բնության դեմ չեն կարող պայքարենք, մենք մաքսիմում մնաց էին կարել որ վերականգնվենք նախորդ խաղի ժամանակ, ասուլիսի ժամանակի ասացի ու փառք աստծո, որ տղաները մեծ աշխատանք կատարեցին ու երկրորդ խաղակեսում խաղային համակարգի մեջ փոփոխություն արեցինք, դա էլ տվեց իր դրական արդյունքը եւ կարող էինք հաղթել եւ բնականաբար կարող էինք պարտվել, բայց ինձ թվում է 1-1 հաշիվը խաղին համապատասխանում է։ Նույն Դավիթ Խուրցիձեն այդ ֆուտբոլիստների մեջ է, ոչ մի շատ հանդիպում է անցկացրել ու այդ ինձ թվում է մկանային թեթև վնասված ստացավ, հաջորդ խաղը 12-ից է ու նա կվերականգնվի, շարքը վերադառնա, ինձ թվում է դժբան չկա։